Ցանկանում ենք Հայաստանի հետ հարաբերություններում հստակություն ունենալ, նաև հասկանալ, թե ուր է շարժվում երկիրը։ Գալուզին։ Ալիևի հետ հեռախոսազրույցում Մակրոնը վերահաստատել է Փարիզի աջակցությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին։ Կիևը թիրախավորել է Սիզրանի նավթավերամշակման գործարանը, կան զոհեր և վիրավորներ։ Ուկրաինական հարվածների հետևանքով կենտրոնական Ռուսաստանի նավթավերամշակման գրեթե բոլոր խոշոր գործարանների աշխատանքը խաթարվել է։ Reuters։ Մերցն առաջարկել է Ուկրաինային Եվրամիության ասոցիացված անդամի կարգավիճակ շնորհել, նաև հասանելիություն տալ Եվրամիության բյուջեին։ Reuters։ Եվրամիությունն ու Միացյալ Նահանգները դատապարտել են Իսրայելին ձերբակալված պաղեստինամետ ակտիվիստների մասին հրապարակված տեսանյութի համար։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ Կուբայում էսկալացիա չի լինելու, դրա կարիքը չկա։